Բլոգեր Մաշան ներկայումս իր հանգիստն է վայելում Եգիպտոսում։ Նա լուսանկարներ էր հրապարակել, հայտնելով, որ նոր և շքեղ մեքենա է ձեռք բերել։ Լուսանկարին գից նա գրել է հետևյալը. «Շնորհավոր եք ինձ, ես ունեմ սիրելի. Այս կյանքում ոչ մի բան հենց այնպես չի լինում երեխեք. Ուրեմն, պատմում եմ. Ամեն ինչ սկսվեց Instagram-ի տոպից, երբ թերթելի շատ պատահական տեսա հենց այս նույն մեքենայով մի աղջկա նկարներ. Միանգամից սիրահարվեցի ու մտքումս ասացի, ես էլ եմ ուզում. Այս պահին դեռ չէի էլ հավատում, որ մի օր ես էլ կունենամ այսպիսի նկարներ, բայց առիտես, որ խոսքն ունի. Ու փաստորեն Instagram-ում հանդիպածս պատահական նկարն ինձ համար դարձավ ոգեշնչման աղբյուր». Արդեն 1 տարի շարունակ երազում է այս մեքենայի մասին ու նույնիսկ հիմա քշելիս հավատը չի գալիս, բայց ուզում է, որ այս փոքրիկ պատմությունը ձեզ էլ մոտիվացնի, դուք էլ հավատաք ձեր ուժերին ու նպատակներին։ Միգուցե ձեզ համար էլ այս աղջկա նկարն այսօրվանից դառնա ոգեշնչման աղբյուր։ Եթե մի բան սրտանց ուզենաք, անպայման կկատարվի և կկատարվեն հենց ճիշտ ժամանակին, ասել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։